Ավետիքյան ամուսինները հայրենի գյուղում Անտառամուտում տնտեսություն են հիմնել, զբաղվում են գյուղական գործերով։ Նրանց օրը վաղ է սկսվում, առավոտ շուտ արթնանում են ու անցնում առօրյա գործերին։ Ասում են, այգու բերքահավաքն ավարտվում է, շուտով ձմեռային հանգստի կանցնեն։ Տիկին Անահիտն արդեն հասցրել է այգու բարիքներից տարատեսակ պահածոներ պատրաստել։ Մուրաբա ենք պատրաստել, կամպոտ ենք պատրաստել, ապահովել ենք ձմեռվա համար, համեցեք, եկեք, երբեք կանցնեք, խնդիր չկա, կօգտվեք ամեն ինչից։ Ամառվա սեզոնին ավելի շատ է եղնում, դիմա արդեն ցուրտ ընկել է։ Հանկարծ փորձեցի մի հատ կերա, չէ՞, սուր, Էլավանի մեջ չեմ դնի։ Պարտադի պտի աման լստեմ, տանեմ դի, նու արսի ուտելու ուժգործա, չէ, կաղոլ ուղաղթը վարսի մի հատ չեմ ուտի։ Տնամերձայգու յուրաքանչյուր հիսհողը նպատակին են օգտագործել, այն թեպետ փոքր է, բայց գրեթե ամեն տեսակ բանջարեղեն աճեցրել են, որ խանութից չգնեն։ Ասում են, նախ այսպես գումար են խնայում, հետո էլ առողջ սնունդ են օգտագործում։ Իրենց այգու բերքը չեն վաճառում, երեխաներին ու երբեմն նաև հարևաններին են բաժին հասցնում։ Հարևաններ ունեմ, ասենք, որ չեն հասցնում, չի եղնում իրանց բաղջում, էդ էլ կարելի օգնել, չէ, ինչի չօգնենք։ Ավետիքյանները հողը մշակելուց բացի նաև թռչուններ ու նապաստակներ են պահում։ Իս մայրնա, այդ ձաքերի մայրնա, շատ հավեսով, սերով առավոտ է, ժամը 8-ին պարտադ է պտի կերակրեմ, իրիք ունի ժամը 5-ի, ոյս, հողջի։ Շատ ունեք նապաստակ։ 11 հատ։ Եսը իրաց պապան։ Դա հանգիստ, դա հանգիստ։ Հանգիստ։ Եսը լիաս պապանա։ Ծառայել եմ արտասահման, Լեհաստան եմ ծառայել, ծառայությունից եկել եմ, մնացել քաղաք, աշխատել եմ վարորդ, 4-5 տարի, հետո ծնողներս, որ մեծացել են, թողել եմ եկել գյուղը, ու մինչև այսօր, հա, դուրս եմ եկել, բանից դուրս եկած եմ գյուղից, գնացել եմ Ռուսաստան աշխատել, ժամպան, սեզոնային, ու եկել, ու հիմնավորվել եմ արդեն գյուղում եմ։ Ու ես ինձ ասել եմ, որ դու գրում ես գյուղը, ընդհանրապես Ռուսաստան շինարարությունով եմ զբաղվել, ով ինձ կասի օգնության գործ կլի, չի բառը չլի, ու այդ ձևել կա, այ մի կել նոր քիչ առաջ զանգել են, գնալ խոզմորթել եմ գնալու, ու թենց իմ մեջ տպավորված, ով ինչ ասում է, իմ ձեր ինչ գալս այն էլ անում եմ, օգնում եմ, հասնում եմ մարդկանց, ձեր կլեն, մեծ կլեն, ջահել կլեն, իսկ տարբերություն չկա։ Ավետիք Ավետիքյանը երկար տարիներ որպես վարորդ է աշխատել, եղել գյուղի մեխանիզատորը։ 5 տրանսպորտեր էր մոտս, Դետին, Բելարուսը, Վիլիսը, Վիլիսի դիրեկտի շոֆերը եմ եղել, պիսատիստ ամասվալը, էքսկավատորը, մեկից իշտ մեկի նստեմ եմ, մեկից դետ չկար, մարդ չկար, իս ժամանակ, ոնց որ երկաշարժի տարիներն էր, ժայները սաղ ծրված էին։ Ամուսինները գործից չեն նեղվում, չեն տրտնջում, երկուսն էլ աշխատասեր են և ամենակարևորը համերաշխ, ոչ երիտասարդ տարիներին ոչ էլ հիմա չեն ծուլացել, հրաժարվել այս կամ այն գործն անելուց, ասում են։ Բողոքեցի ովտ ինձ բերել տա, ոչ մեկն էլ չի, հույսս ում դնեմ, ոչ մեկին, հույսը ես ու իմ տիկինն ենք, ուրիշ ոչ մարդ չկա մեզ հույսը հավատ, հա, տղես, աղջիկս մեզ օգնում են, ասենք չեն օգնում, օգնում են, կարգ ու նեկ ասնախ խպետ ջարդեց հրիշես փոխելու է, աղջիկես գումարա գրգելու է, բանքը մը դրած, ու գնանք ժեշտ նարնենք, բերենք փոխենք, պեսրսել աշինարար, թորսել աշինարար,
մեր գործերը ունենք, ինչ ունես։ Կյանքը այդ ձևի է։ Ավետիկ և Անահիտ Ավետիքյանները հարևաններ են եղել, միասին մեծացել, մի օր էլ որոշել ու ամուսնացել են իրար հետ։ Էս իրանց տունն է, էս ներքև տունն իրանց տունն է։ Բա լավ աղջիկ է, թող այ ուրիշը տաներ, հնա ես կբերեմ, էլի չիմա կտարեմ։ Հավատար իմա, իմ կեսն է, էլ ոնց ասեմ, որ լավն է, լավն է ու լավ է։ Էլ ինչ ասեմ։ Չորս երեխաների մայրա։ Չորս երեխայի մայրա։ Իննը թորի տատա, հինգ թորի։ Ծորա։ Ծորի տատա ունեն գիրքը։ Ամուսնուս ասկանունով եմ գրվում։ Դե մեր ժամանակները այդ բանը կար։ Ասենք ոչ թե մենք ենք ցանկացել, ասենք այն գյուղսովետը մեծ լարաստում էին։ Ամուսնու անոս գանանով։ Եթե մի ավար ոնց ուզում են անում են։ Բայց ճիշտը ո՞րն է։ Ճիշտը ինձ համար իր ազգովն էլ մնա։ Ես ով եմ ուեմ ազգովնած, ունչ մոր կողմից են բայեգամ աչորպովց։ Ինչ վերաբերում է Անտարամուտ գյուղին, ապա ասում են հայրենի գյուղից բացի այլ տեղ ապրել չեն կարող։ Այստեղի մաքուր օդը, բնությունը մարդկանց փոխարինել չի լինում։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր, Անկյուն, Գումարած 3 հեռուստաընկերություն։